Ել ունեցավ ֆուտբոլի մրցաշար, մինի ֆուտբոլեր։ Սակայն երիտասարդությունը կազմակերպել էր ոչ թե երիտասարդուն, այլ դպրոցին երեխեք, աշակերտները, բարձր դասարանի աշակերտները։ Շատ համով խաղ էր։ Խաղը ընթացավ թեժ, ամենավերջում հանդիպեցին Սատկայի և Հեշտիայի թիմերը ֆինալի համար, առաջի երկրորդ տեղի համար։ Հաղթող դուրս եկավ Սատկայի թիմը, առաջի տեղը, երկրորդ տեղը հաղթեց Հեշտիան, երրորդ տեղը Սատկան մեր թիմը ունի, Մենձերը։ Տարիկովները խաղային նույնիսկ, իրենք ունեցան երրորդ տեղը, հայերենի հետ խաղին ընթացքում։ Բարգավաճելվում է Սատկայի թիմը առաջի տեղով, կապիտան Գավանը։ Մեդալները մոտեցիք լայակ ճան։ Մեդալները մոտեցիք լայակ ճան։ Արի մացով։ Ձապերով լայակ ճան։ Արի։ Կեք։ Շատ լավ եմ սան ճան։ Վալադեր ճան։ Վալադեր ճան։ Արան ճուջը։ Եկ ճան արի ճեք։ Շատ սիրուն էր նույն մետալները, նույն ձևի շանավոր եք ձեր հաղթանակը, թող եսպսի միջոցառումներ սանգեղերը շուտ չուտ են լի, որ երիտասարդությունը այսման միշտ աշխուջը։ Սաղմախը դու չէ իշ։ Իս եմ պողմա։ Արի, մակար արի։ Ես ոս չեմ ես իչ որի։ Արի։ Չամպեցի։ Արի ձո։ Պատրավլեմ։ Արի։ Արի ձո։ Ենգ եջան աժանի ես։ Երեխեք նույնիս տեսնել են են հանգամանքները, որ խաղի ընթացքում գալի լավ ֆուտբոլիստներ, լավ բամբարդիրներ, լավ գոլաբաներ, լավ զաշիտներ, հետո համար նույնիս տրված է մետալներ։ Ամենալավ բամբարդիրը Սատկայի թիմի Սամն է, 10-րդ համար։ Բորբորեն Սամը։ Ատրիշ Սամի տեղի։ Հարադրեց։ Այս Սանջան Սանխ առած մետալները տուն թարած։ Ամենալավ խաղցողը ես Սաղ թիմերի միջի Հեշտիայի 10 համարը։ Միքայել Սաչանյան է։ Միքայել ջան, չոտիս։ Իրական են լավ բաց։ Ուչոյին կարև ես կե։ Լուչի վարատարը։ Լուչի վարատարը, քանի որ առանց մեր կասկածի ես հնարավորություն եղավ ժողովուրդ Տաժպարյան մոտ տեսամ ոսկալիցը։ Ոս, Սամբայլ, ես խաղին եղել են լուջի զաշիտնիկը հայակալի թիմի։ Բարսե։ Այ բարսե։ Ֆրանսիայում Մարսոսը։ Ոչ մաչ։ Միշտ առաջին դիտը Մարսիս, Մարսյան, Արտաշի բրադան ջան։ Ժողովուրդ ջան, սաղը շատ շնորհակալ ենք, շատ կոենք, որ եկաք։ Այս ամենի ինչ մասնակցեցիք, ուրախացանք։ Ձեզ միշտ առողջություն, սպորտիվնի դրամատարություն։ Բարո, ապրի։ Մենք ես Ich meine, ich habe